Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ ԵԱՏՄ նախագահները, բացի իհարկե Հայաստանի Հանրապետությունից, հրապարակել են մայիսի 20-ին Հայաստանի իշխանություններին և ժողովրդին ուղղված վերջնագիրը, որը ես ձեզ հիմա ցույց կտամ։ Ահա այդ վերջնագիրը, որում մասնավորապես ասված է հետևյալը, որ հեղում են անում մի քանի այսպես փաստաթղթերի եւ ընդհանուր առմամբ եզրահանգում, որ Հայաստանը բռնել է Եվրոասոցիացիան ուղին, Հայաստանին բարի ճանապարհ, բայց դա նշանակում է, որ իրենք Հայաստանի նկատմամբ վարվելու են այնպես տնտեսական հարցերում մասնավորապես, ինչպես վարվում են այն երկրների հետ, ովքեր իրենց հետ նույն միության մեջ չեն, այսինքն բոլոր այն արտոնությունները, որոնք ունի Հայաստանը, այլևս չի ունենալու։ Դե սա իհարկե դիվանագիտական կողմը հարցի, վերջում ասում են, որ նպատակահարմար են գտնում այս հարցը հանրաքվեի դնել Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ասել կուզի, որ Հայաստանի ժողովուրդ, հայ ժողովուրդ, դուք ինքներդ այս հարցի այս որոշման պատասխանը տվեք, ժամանակ են տալիս մինչև դեկտեմբեր ամիս։ Ես կարծում եմ, որ մինչև դեկտեմբեր այնուամենայնիվ որոշակի սահմանափակումներ կլինեն, որոշակի ցուցադրական կամ պատժիչ ճակերտավոր կամ առաջ ճակերտների պատժիչ միջոցներ կլինեն, որպեսզի մենք տեսնենք ուրեմն համը այն անկշռության, որով դուրս ես գալի մի միությունից, սակայն մյուս միություն այդպես էլ չես մտնում։ Այն դեպքում, երբ որ խաղեր ես տալիս երկու, այսպես փորձում ես խաղեր տալ երկու բևեռների միջև Ռուսաստանի եւ Արևմուտքի։ Իդեպ բոլոր ես անկախական եմ, կարճ ասեմ, ես անկախական եմ։ ԵԱՏՄ-ն դա տնտեսական միություն է, Եվրամիությունը դա քաղաքական միություն է, ոչ միայն տնտեսական, դա վերպետական միություն է եւ իրոք վերպետական միություն, այսինքն Եվրամիություն մտնելու համար պետքա հանրաքվե լինի, սա մեր այսօրվա սահմանադրությամբ եւ ընդհանրապես ես թվում է ինչքան էլ սահմանադրություն փոխվի, այս հարցը չի փոխվի։ Համենայն դեպս ես մի պատմությունից սկսեմ, որովհետեւ այսօրվա հաղորդումը շատ հետաքրքիր է լինելու եւ կարծում եմ մի ժամ ավել մենք այսօր հələ կխոսենք։ Մի պատմություն պատմեմ, որը լսել եմ Լևոն Զուրաբյանից, սա ինձ համար խիստ ուսուցողական պատմություն է եղել, խիստ ուսուցողական դաս է եղել քաղաքագիտության եւ քաղաքականության մեջ ընդհանրապես։ Լևոն Զուրաբյանը Հայ ազգային կոնգրեսի տեխնացու, վարչապետի տեխնացու, Հայ ազգային կոնգրեսի նախագահն է, եթե չեմ սխալվում։ Հա այսպիսի մի միջադեպ է իր հետ տեղի ունեցել, երբ որ ինքը սովորելիս է եղել Ամերիկայում։ Եթե չգիտեք, ասեմ, որ Լևոն Զուրաբյանը սովորել է Միացյալ Նահանգներում ու քաղաքագիտության գծով, թեև ինքը մասնագիտությամբ ֆիզիկա, եթե չեմ սխալվում, ֆիզիկա, կամ մաթեմատիկա կամ ֆիզիկա, բայց ֆիզիկա մասնագիտությամբ, հա։ Ուրեմն, եւ բավականին այնպես պերսպեկտիվնի ֆիզիկա եղել, հետո մտել է քաղաքականություն։ Կյանքի այդպես է իր մոտ դասավորվել, բայց այսպիսի մի դաս, ուրեմն սա իրանից եմ լսել ու ինձ համար շատ կարևոր դաս է։ Ուրեմն դասախոսը կուրսանտների հետ կամ ուսանողների հետ կամ վերապատրաստվողների հետ քննարկում է հետեւյալ հարցը, թե ինչն է այսպես քաղաքականության մեջ կարևոր, մասնավորապես սա մենք քննարկել ենք նախընտրական կոնտեքստում, ինչն է կարևոր, money or message, փողը թե ուղերձը, թե իդեան, այսինքն ինչն է նախընտրական հարցերում, քաղաքական հարցերում ավելի հաղթող դուրս գալիս, փողը, որը իր հերթին կարա վարձի կամ ձևակերպի իդեա, թե իդեան, գաղափարը, ծրագիրը, որը իր հետևից կարա արդեն ներդրումներ բերի, որն ավելի կարևոր, այսինքն ավելի լավ է շատ խելացի իդեա ունենաս, թե շատ փող ունենաս։ Մի խոսքով այսպիսի հարցադրում է լինում, եւ Լևոն Զուրաբյանը իր պատասխանի մեջ հուսամ չի նեղանա, որ այս պատմությունը պատմում եմ, իր պատասխանի մեջ ու էսե պետք է գրեն ամեն մեկը, ամեն ուսանող, ամեն վերապատրաստվող, պետք է էսե գրի, թե ինչպես է կարծում, իր կարծիքով որն է ավելի ճիշտ։ Լևոն Զուրաբյանը մի էսե է գրում, որտեղ
մանրամասը ներկայացնում է իր ասելիքը։ Երբ որ դասախոսը այս նյութը ծանոթանում կարդում է, այնտեղ ինչա գրած լինում։ Այնտեղ նա գրած է լինում, որ փողը իհարկե կարևոր է եւ նշում է բոլոր այն առավելությունները, հիմքերը, որ փողն է կարևոր։ Եվ նշում է, որ մեսիջը, այսինքն ուղերձը, իդեան ավելի կարևոր է եւ նշում է բոլոր դրա հետ կապված առավելությունները։ Այսինքն ներկայացնում է երկու մոտեցումների թույլ եւ ուժեղ կողմերը, որին ի պատասխան կներեք այս կոճակը արձակեմ, որին ի պատասխան դասախոսը այդ աշխատանքը շատ վատ է գնահատում։ Ասում է, սենց չի կարա լինի։ Ասում է, ինչու ինձ թվում է, մի բան ավելի պետք է ոնց որ ողջունեք, որովհետև երկու ուղղություններն էլ մանրամասը վերլուծության եմ ենթարկել, եւ այս քաղաքագիտության հետ կապված այս դասախոսն ասել է, քաղաքական գործիչը պիտի վճռականություն ունենա ընտրելու մեկը։ Երկուսն էլ ընտրել, դա քաղաքական գործչի համար անթույլատրելի է։ Քաղաքական գործիչը հենց այն մարդն է, ով իր մեջ վճռականություն ունի եւ իր վրա պատասխանատվություն է վերցնում ընտրելու երկու տարբերակների մեջ մեկը եւ պատասխան կրելու իր ընտրության համար։ Ահա սա ինձ համար խիստ այսպես բան է եղել, որ ես փորձում եմ ինչքան հնարավոր է դրանից հետո, ինչքան հնարավոր է վճռական գտնվել եւ եթե նույնիսկ ուզում ես երկու տարբերակներից էլ օգտվես, ապա չէ, պիտի ընտրես մեկը։ Սա է ճիշտ քաղաքականությունը, սա է աշխարհի ընդունած քաղաքականությունը։ Հիմա, երբ որ մենք ասում ենք հայավարի, մենք շատ հայավարի, մենք հայերիս համար այս տեսակ մտածելակերպը, որ պետք է վճռական ընտրել մեկը, սա խայտառակություն է ուղղակի, սա մեր ուղեղի համար անհնարին օպերացիա է։ Մեր ուղեղը ունակ չի նման գործողության, շատ դժվարությամբ է կարողանում։ Եվ հիմա բաց հարգելի ժողովուրդ, մենք պարտավոր ենք ընտրել երկուսից մեկը ու այդ ընտրության համար վերջնաժամկետ է նշանակած դեկտեմբեր ամիսը։ Վերջնագիրը հրապարակված է, ես ձեզ ցույց տվեցի։ Հիմա այս ամեն ինչի կոնտեքստից կամաց անդրադառնամ իմ հիմնական ասելիքին։ Ես որն եմ ընտրում, ես Եվրամիության ուրեմն խոստումներին չեմ հավատում։ Այն ինչը այս պահին ռուսական է, ես ոտքից գլուխ դա տեսնում եմ, գիտեմ դա ինչ է, եթե դա մեզ խանգարում է, որպեսզի Չինաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ, Իրանի հետ, Եվրոպայի, Ֆրանսիայի հետ կամ եվրոպական կոնկրետ երկրների հետ մենք համագործակցություն անենք ավելի շահեկան ձևերով, պայմաններով, ապա պետք է դրանից դուրս գանք։ Եթե մենք այսօր Ֆրանսիայի հետ, Չինաստանի հետ, Ամերիկայի հետ, Իրանի հետ, Թուրքիայի հետ, չգիտեմ ում հետ, եթե մենք նրանց հետ ավելի ձեռնտու, ավելի շահեկան հարաբերություններ, մասնավորապես տնտեսական հարաբերություններ չունենք կամ չենք կարողանում ստեղծել եւ ԵԱՏՄ-ն ըստ էության մեջ չի խանգարում, ավելի շահեկանը չունենք, ապա ես չեմ ուզում դրանից հրաժարվել։ Ես ընտրում եմ նաղդ ԵԱՏՄ-ն, քան թե նիսյա բան, չգիտեմ, խոստումներ, օթում միայն խոստումներ։ Չէ, խոստում մի տվեք, նիսյա բազար չկա, նաղդ։ Նաղդ ինչ եք առաջարկում։ Հələ որ մեկը նաղդ ոչինչ թվերով հաշվարկած առաջարկ չի բերել։ Հələ որ մեկը չի եկե ասի, այս տարի հայեր ջան, ձեր ծիրանը տվեք, տանեմ Ֆրանսիա, Փարիզում ծախեմ, Լիոնում ծախեմ, չգիտեմ, Գերմանիայում, Բեռնում ծախեմ։ Չկա տենց բան։ Հələ մեկը չի եկե մեր ծիրանի հետևից։ Կամ մի գործարար չկա, որ հիմա հավաքի ծիրանն է, չգիտեմ, շլորն է, հեսա խնձորն է, հավաքի ասի ծաղիկն է, ասի բերեք ես տանեմ։ Չկա տենց բան։ Եթե կա, ցույց տվեք։ Հարգելի Արևմտամետ, Անտինյան ջան, Գուրգեն Սիմոնյան ջան, դուք եք բանի, Արման Բաբաջանյան ջան, ելով ասեմ, բերեք, տեսնամ ով կա, ռեալ գործարար, ով կա, որ մեր ապրանքն ուզում է։ Եթե մեր ապրանքը նաղդ ուզող կա, եկեք ախպեր ջան, ապրանքը կա։ Մարդիկ են եթերով ցույց են տալի։ Մեկ իր ծաղիկն է, ջերմոցն է ջարդու խուրտանում, ծաղիկներն է ջարդում, կոտորում, որտեղ ասում են ինչ անեմ, այսքան միլիոններ թափեր մշակել եմ, ինչ անեմ։
Ուստի ինքնիշխանության մուտիտներ չանեք։ Ինքնիշխանությունը այնա, որ դու կարողանում ես քո քաղաքացու արտադրած բերքը ռեալիզացնես։ Իշխանությունն այնա, ինքնիշխանությունն է, որ քո մոտ աշխատող մարդը լավ է ապրում, ոչ թե պորտաբույսների համար արտոնություններ, քննություն չտվողների համար հենց այնց առանց քննության պրավա, թոշակառուների համար 10,000 թոշակի բարձրացում, բայց աշխատող մարդու համար պրավալ, բանկրոտ, վարկերի տակ սկել։ Չէ, ես սենց երկիր չեմ ուզում։ Այդ տեսակ երկիր ես չեմ ուզում։ Եվ երբ ղեկավարեմ այդ երկիրը ավելի լավ է ապրելու թե գործարարը, աշխատողը, քան թե չաշխատողը։ Այտենց ալնելու։ Եթե հանրույթը ինչ ուզում է ցեղախումբ լինի, եթե մի ցեղախմբում ավելի լավ ապրում է կամ ավելի ձեռնտու է չաշխատել, քան թե աշխատել, այդ հանրույթը, այդ ցեղախումբը կործանվելու է։ Ես չեմ ուզում իմ համայնքը, իմ ազգը կործանվի։ Այդպես։ Հիմա Բա ինչ են ես անում։ Բա Եվրոպան հիմա նախ քիչ չի գալի, Մակրոն ենք բան եկան, քանի առևտրային պայմանագիր կապեցին։ Քանի առևտրային պայմանագիր են կապել, ամբողջ Եվրոպան Երևանում էր։ Հա, ինչի հավաքվել էին, որ ինչ Զելենսկուն լսեին։ Զելենսկու հետ կապված քրեական գործերից տեղյակ եք, հենց Ուկրաինայում եթացող։ Ժամանակ չի լինում մի օր դրան էլ կանդրադառնամ։ Հարյուրավոր միլիոն դոլարների ատկատներ, շորթումներ, կոռուպցիաներ, տեղյակ եք այդ դեպքերից։ Եկել էիք, հավաքվել էին, սա որ Զելենսկուն լսեին։ Իդեպ, ուկրաինական պատերազմի մասին, հատկապես մեր արևմտամետ այսպես կոչված լրատվականները, օրական մի քանի անգամ ռազմաճակատի գիծը մանրամասը Ղարաբաղի պատերազմը տես մանրամասը չէին ներկայացնում։ Տես մանրամասը ներկայացնում էին։ Այս մի ամիսա Երմակի վրա արդեն կալանք են դրել, հետո ձերբակալեցին, գրավը չկարողացավ տար։ Երմակի հետ կապված Զելենսկու աշխատակազմի ղեկավարն էր, օֆիսի ղեկավարն էր։ Ինչ կա, բա խի չեք քննարկում, բա օրական ռեժիմով խի չեք լուսաբանում հայ ժողովուրդն էլ իմանա, որ մոտավոր հաշվարկներով 40 միլիարդ դոլար, էսի բանը, միջազգային մոտավոր հաշվարկները, 40 միլիարդ դոլար տակով է արած Ուկրաինայում, հարյուրավոր միլիարդ դոլարներ իհարկե օգնություն է ստացել, բայց այդ օգնությունից ռազմական, տնտեսական, հումանիտար եւ այլ, այդ օգնությունից մոտ 40 միլիարդ դոլար տակով են արել, իսկ 100 միլիոն դոլարից ավել այսօր դատարանում է, քննվում է իրանց հակակոռուպցիոն բյուրոյի կողմից եւ հակակոռուպցիոն դատախազության կողմից ներկայացված։ Հենց այսօր դատարանում է։ Այսօր չէ, դեկտեմբեր ամսից, նոյեմբեր ամսից։ Բայց Երմակին կոռուպցիայի համար նոր են ձերբակալել 16 հատոր գործ այդ քրեական գործը դատախազությունը որ մցրել է մենակ Երմակի հետ կապված Երմակն էլ սերի կարդինալի պես բան առանց իրա ոչ մի բան չի բացահայտվել բասախի չեք ներկայացնում հարգելի եվրոպամետներ եթե ճիշտը ձերն է ես չեմ ասում տեսեք Ռուսականը քննադատում ենք, բա այն մյուսն էլ քննադատեք, որ այս միամիտ ժողովուրդը իմանա, որ անկախականությունը ալտերնատիվ չունի։ Իմանա, որ ինքնիշխանությունը ենթադրում է նաև գերիշխանություն սեփական տարածքում, որ հույսը չկապի չեղած խոստումների հետ։ Եվրոպա քննադատ բանը գովերքում ենք, մի հատ հարց տամ։ Ռուսաստանը գցել է մեզ Ղարաբաղյան պատերազմում, այդ սակսել գիտենք, կարանք մի քիչ այս հարցը ավելի մանրամասն վերլուծենք, բայց գցել է փաստացի, այնքան կամ չի ուզեցե, կամ չի կարեցե, այնքան կարևոր չի համարել Ղարաբաղյան խնդիրը, որ մեր համար վիզ դնի, լավ, հիմա մի հատ ուրիշ հարց, բա Ֆրանսիան ու Ամերիկան որպես Համինսկի խմբի համանակագահ երկրներ, դրանք ինչ են արել Պատերազմի ժամանակ նրանք ինչ են արել։ Եկեք խոսանք կոնկրետ այսօր դրա համար են պատրաստվել, կոնկրետ խոսանք 2020 թվականի պատերազմից։ Դա
ընդունենք, եկեք համաձայնվենք, որ մեր հանրապետության եւ մեր ազգի վերջին տասնամյակի, եթե ոչ տասնամյակների, ու Արցախյան առաջի պատերազմից հետո դա մեր ազգի եւ մեր պետության ամենաստրեսային եւ ամենամեծ շրջաններ, ամենածանր շրջաններ եւ ամենամեծ փորձությունը։ Հիմա եկեք տենանք, մոռացել եք ոնց որ ինչ են արել այդ երկրները։ Դրա հետ միաժամանակ եկեք տենանք, թե Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ քարոզարշավը ինչի է կառուցել 2026 թվականի հունվարի 1-ից այս կողմ եղած իր քայլերի վրա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը, որ լսում ես, եթե մի բան է ներկայացնում, որ արել են, դա արել են այն, ինչ որ 2020 թվականից հունվարից է, ապահովագրությունը, թոշակները, էլ ինչ ասում, այս եվրոպացիքի գնալ գալը, Թրամփի քաջալերումը, Վենսի գնալ գալը, այս ամեն ինչն է։ Ռեալ անցած 8 տարվա մասին ինչ է խոսում, ոչ մի բան։ Չխոսում է, որ բռնելու է, դատելու է, բայց 8 տարի էդի չի արել, էլի որ այսօր էլ է խոսում, որ բռնելու է, դատելու է։ 21 թվին էլ այդ նույնը ասում, 18 թվին էլ այդ նույնը ասել։ Հիմա եկեք տենանք այդ ինչը է, որ չի խոսում, այդ 8 տարվա պատմությունը։ Եվ սրանք զուգակցված են, էլի, եւ այդ շատ կարևոր բան Ռուսաստանը վերջին հաշվով 20 թվականի պատերազմում կանգնացրել է պատերազմը։ Համաձայն եք, որ կանգնացրել է։ Համաձայն եք, փաստացի։ Ֆրանսիան չի կանգնացրել։ Ամերիկան չի կանգնացրել։ Ռուսաստանը կանգնացրել է իր պայմաններով, բայց կանգնացրել է։ Համաձայն եք, փաստա թե չէ։ Դուք իհարկե ես չեմ կարող հրապարակել այն օրը 24 ժամ սպառազինությունը, զենքը, զինամթերքը, չեմ ասի շատ բարձր որակի, որ եկել է Ռուսաստանից։ Այդ ամբողջ պատերազմի ընթացքում չեմ կարող ապացուցել, բայց գիտեմ, որ եկել է։ Եթե ծանոթներ ունեք, բան ունեք, օդաչու, օդանավակայանի հետ կապված մարդիկ, տեխնիկական աշխատողներ, ձեզ կասեն։ Հիմա ինձ ասեք այդ շրջանում ինչ արվել Ամերիկայի եւ Ֆրանսիայի եւ Եվրոպայի կողմից, գործում, ինչ արվել։ Մի բան, որը կարանամ վերցնեմ, շոշափեմ։ Վերցնենք, շոշափենք, զգանք, ինչ են արել։ Ցավակցել են, քաջալերել են, բարեմաղթել են, քննադատել են, կոչեր հնչեցրել են, նույնիսկ դատարանի վճիռ կա, դատարանի վճիռ, բայց շոշափելի, ոչ ինչ։ Ռուսաստանի կողմից ինչ կա շոշափելի։ Լավից վատից այդ զենքը կա եւ կա այդ պատերազմ կանգնացնելը։ Էսի չի կարելի ասել չի եղել, չկա։ Հիմա այսօր պատահաբար այս խոսքն է անգնում, լավ այդ խոսքին կգամ։ Հիմա սկսենք Նիկոլ Փաշինյանի պատերազմից ենք սկսում, 20 թվականի պատերազմից ենք խոսալու հես։ Հիմա նորից կրկնենք, ուրեմն Վլադիմիր Պուտինի ծնունդին հոկտեմբերի 7-ին պատերազմը սկսել է սեպտեմբերի 27-ին, այսինքն 10 օր անց պատերազմը սկսելուց 10 օր անց զանգում է Պուտինին ծնունդը շնորհավորի։ Առաջին անգամ ստեյա խոսակցություն գնացել, ես նույնիսկ կզարմանամ, եթե իմանամ դրանից առաջ Պուտինի հետ խոսացել է։ Որտեղ Պուտինն ասում է, որ ինքը նրա հարցազրույցներից լսել է, որ ինքը նպատակ ունի նաև որոշակի փողզիջումային պատերազմը կանգնացնելու, ինչի համար Պուտինը պատրաստակամություն է հայտնել պատերազմը կանգնացնի։ Ժողովուրդ ջան, 10 օր նա ռազմավարական դաշնակից է կոչվում, որին հետո պետք է մեղադրենք եւ ոչ անհիմն։ Անհիմն չենք մեղադրում։ 10 օր նա ում հետ է խոսացել, ինչ է խոսացել, որ Պուտինը հարցազրույցից պետք է լսի Նիկոլի խոսքը ու
ծննդյան օրվա զրույցից պետք է առիթ դառնա, որ քննարկեն պատերազմը կանգնացնելու հարցը։ Այո, պատերազմը կանգնացնելու մասին Նիկոլին զգուշացրել են վաղուց պատերազմը չսկսելու մասին, զգուշացրել են 19 թվականից սկսած։ Որ ընկեր պատերազմը սկսելու, գործ չունես, ավելին Սերժ Սարգսյանի հրաժարականը հենց այդ պատերազմ սկսելու սպառնալիքի հետ կապ ուներ։ Զորավարժությունները գնում էին Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ Նախիջևանում գիտեք մի քիչ առաջ էին եկել եւ Բաքվում լույսերը անջատվեցին մի քանի ժամով, հետո վերականգնեցին, նորից անջատվեցին եւ զորավարժությունները չդառան պատերազմ։ 2 տարի ժամանակ տվեցին Նիկոլին։ 18 թվին դա տենց եղել է։ Եթե ով հիշում է, ով չի հիշում, տեղեկացնում եմ։ 10 օր ինչ է իրանում ընկեր։ Դուք կարծում եք նա 10 օր մենակ մոլոր ինքն ու Ալեն Սիմոնյանը նստե գյալաջի են արել իրար հետ պատերազմի ժամանակ։ Իհարկե ոչ։ Ես կարծում եմ, որ Եվրոպայի հետ էր խոսում, Մակրոն Մուկրոնի հետ էր խոսում, 10 օր, 10 օր արևմտյան գարանտիաների է սպասել։ Եվ 10 օր անց լավա Պուտինը հոկտեմբերի 7-ին էր ծնվել, կարար չէ դեկտեմբերի 7-ին ծնված էր Պուտինը, այտենց էլ առիթ չլներ զանգեր, սա էլ կարար չէ հարցազրույց տված չլներ, Պուտինն էլ հանգարց լսած չլներ, ու այդ խոսքը բացում ասում է, տենց խոսք չբացվեր պատերազմը կանգնացնելու մասին։ Ես իրա բերնով ասում, ես չեմ հորինում, իրա բերնով ասում է, հոկտեմբերի 7-ին ծնունդը շնորհավորեցի, այդ շնորհավորանքից մեկ էլ Պուտինն ասեց, որ լսել է հարցազրույց, որտեղ Նիկոլը պատրաստ է փողզիջումային պատերազմը կանգնացնելու։ Եվ դա եղել է առաջի փորձը։ Եվ այդ ժամանակ ինչա ուզել Պուտինը, այսինքն Պուտինը չի ուզել։ Ալիևի հետ միջնորդ է հանդիսանում, Նիկոլս այդ մանր-մունրի հետ համաձայն ալնում, Խուդաֆերինի ջրամբար միջև նահանջելուն համաձայն ալնում, Ֆիզուլին տալու հետ համաձայն չի լինում։ Նիկոլը սենց է ասում, Պուտինի հետ խոսալուց սենց է ասել։ Հիմա ես ձեզ ցույց եմ տալիս ամսի 30-ին, այս ըստերևույթին արևմտյան ջանքերի արդյունք էր, էլի։ Այս քարտեզը նայեք, էսի իմ հրապարակումն է, Facebook-յան, հոկտեմբերի 1, 2020 թվական, այսինքն, էսի ես լսել եմ ըստերևույթին հոկտեմբերի 30-ին, սա ԱԱԾ-ի, մեր ԱԱԾ-ի հրապարակած տեսանյութում տարբեր նկարներ է գնում և այս քարտեզն եմ ես տեսնում, տեսանյութը այն մասին էր, որ ով որ ասում է պարտվելու ենք, ով որ ասում է Նիկոլը եկել է, պետք է հողերը տա բան, սենց բաներ, մոտապես այդ թեմաներն էր։ Մի խոսքով շպիոն է, մատնիչ է և մի խոսքով մեկին բռնել էին բարձրաստիճան զինվորական, այդ զինվորականի հետ կապված նյութի մասին էր։ Ու այդ նյութում այս քարտեզն եմ ես տենում։ Սկրինշոթ հարած է։ Հիմա այս քարտեզում ուշադրություն դարձրեք, սա Պուտինի հետ խոսալուց 7 օր առաջ Մանասյան Հայկը իր Facebook-յան կայքում հրապարակել է։ Էսի ըստերևույթին ես գիծը այդ Խուդաֆերինի գիծն է, Ֆիզուլին էլ փեշքեշ արած ադրբեջանցիներին, պրիտոմ փեշքեշ արած նաև Աղդամը, բայց Շահումյանը փոխարենը մեր բանի տակ է, մեր տիրապետության տակ, ըստ այս քարտեզի։ Ես այս ժամանակ արդեն, ասում սա սեպտեմբերի 30-ին է ըստերևույթին հրապարակվել, հիմա չեմ հիշում, բայց ես սա հրապարակել եմ հոկտեմբերի 1-ին, Պուտինի հետ խոսալուց 7 օր առաջ, մեր ԱԱԾ-ն ըստ ինձ այս նկարը մեսիջ է ադրբեջանցիներին, որ եկեք այս ձևով մի բան պայմանավորվենք, մի բանի համոզվենք, ընդհանուր հայտարարի գանք, որովհետև ինչ գործ ունի հոկտեմբերի 1-ին Մանասյան Հայկի մոտ ԱԱԾ կայքից քարտեզ, որտեղ Աղդամն ու Ֆիզուլին արդեն ադրբեջանցիներին տված է։ Ես այն ժամանակ տեսել եմ։ Հիմա մի հարցի ձեռի հետ էլ մի հարցի պատասխանեմ, ինչի ես չեմ զոհվել։ Էսի տեսել եմ, այ դրա համար,
Սաղ եմ մնացել, ես չեմ գնացել պատերազմ։ Մի անգամ գնացել եմ, Նիկոլը կոչ արեց հավաքվեք եկեք բան, գնացել եմ կենտրոնական զբորնի պունկտ, մարդ չկա, դատարկ։ Հետո էլի, այս քարտեզով արդեն գիտեմ ինչա կատարվում։ Եթե այդ հարցը կա նիկոլականներին, ես չեմ զոհվել այս զրույցը տանելու համար, այս ամբողջ վերլուծությունները անելու համար։ Ավելին պատերազմի ընթացքում մի քանի հրապարակումներով էլ ակնարկել եմ, որ հանձնում են պատերազմը պատրվակա հանձնելու համար։ Մի քանի տենց հրապարակում էլ արել եմ։ Հիմա, այսինքն փոխանակ իրանք պատասխան տան, թե 5000 հոգին չի զոհվե, դուք տեսեք խոսույթը ոնց են շուռ տվե, բերե հասցրել են նրան, որ խի չես զոհվե, փոխանակ ինքը դադվի նրա համար, որ խի ես 5000 հոգի զոհաբերե, Արթուր Ավանեսյանը դադվում է նրա համար, որ չի զոհվե, հասկանում եք, հիմա էլ հացադուլի մեջ է, 13-րդ օրն է, կներես, Արթուր Օսիպյանի Ավանեսյան ասի, Արթուր Օսիպյանի կալանքի 13-րդ օրն է և 13-րդ օրն է, որ հացադուլի մեջ է այդ տղեն, մարդը դադվում է նրա համար, որ խի չի զոհվե, փոխանակ դրանք դադվեն, 5000 զոհի համար, հիմա լսեք, այս քարտեզը տեսակ, հիմա Պուտինը իրան ասում է, այն աղդամը հələ որ խոսակցություն չկա, հետո կխոսակցություն բացվի, Ֆիզուլին տուր, ու պատերազմը կանգնում է։ Մի խոսքով, շատ չերկարացնեմ, Նիկոլի պատմությունը հետևյալն է։ Նիկոլից պրծնենք, հետո անցնենք ԱԱԾ պետի տեսանյութերին։ Ստեղ դրել եմ այդ տեսանյութերը ցույց կտամ։ Ուրեմն Նիկոլը ստեղ ինչ հանգամանքն չի համաձայնվում։ Հետո երբ որ արդեն սա գրավում են ադրբեջանցիները գալիս են, համաձայնվում է։ Ընդ պահանջներ են դնում, որ էլի չեմ ուչում անում, մի խոսքով, ամսի 10-ին, այդ Նիկոլի այդ բանը կարակ դնեք լասեք, 3 ժամանոց հարցաքննություն է, բայց դիմացի սկզբի մի 20 րոպե լսեք, ահագին բան է ասում։ Ամսի 10-ին Մոսկվայի միջնորդությամբ ամսի 7-ի զանգացն է էլի, ամսի 10-ին Մոսկվայի միջնորդությամբ արտգործնախարարը երկար բանակցություններից հետո համաձայնվում են հրադադարի, ուշադիր, ամսի 10-ին համաձայնվում են հրադադարի, ստեղ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ հրադադարը չէր պահպանվում, ոչ թե բացարձակապես չէր պահպանվում, այլ կրակի ինտենսիվությունը ընկնում է, բայց այնուամենայնիվ հրադադարը վերջնականապես չի պահպանվում։ Հիմա ես մի ուշադիր ամսի 10 հիմա նայեք ես BBC-ի հրապարակումն է։ Գյանջա գումանիտարնոյ перемирие под ракетным ударом։ BBC-ն հրապարակում է, թե այդ ռուսական հրադադարը, որը պիտի ռուսական միջնորդությամբ ամսի 10-ին լինի, ստեղ ամսաթիվը չկա, մի խոսքով սա ամսի 11-ին է, ոնց է հայկական կողմից սկադով հարված հասցվում Գյանջային, Կիրովաբադին պատերազմի ընթացքում մի քանի անգամ հարվածներ հասցվել։ Նրանք իհարկե շատ ավելի շատ հարվածել են Ստեփանակերտին եւ էլի խաղաղ բնակավայրերի, բայց հրադադարի ես գնում։ Մի հատ դնեմ էսի, մի հատ նայեք։ Какое же это перемирие? BBC-ն ասում է, «Էսի շտուֆտա перемирие»։ Նիկոլ Փաշինյանի հիմա նայեք, Նիկոլ Փաշինյանի հետ ասած ամսի 7, իսկ այդ բանը լսել եք, որ ես ասեցի քարտեզը, որ ցույց էի տալի, դրա ժամանակ ձայնը լսվել է։ Քարտեզը, որ ցույց էի տալի, դրա ժամանակ ձայնը լսվել է, որտեղ ցույց էի տալի։
Գյանջայի կադրերից հետո է կորել, շատ լավ, ուրեմն ահագին տեսել եք, լավ, BBC-ից հետո, հիմա BBC նյութը ցույց է տալի, որ մերոնք, թեև Ադրբեջանը իր հերթին հրադադարի ռեժիմը խախտել է, բայց մերոնք ոչ թե շտատնի ձևով են խախտել, այնպես ինչպես ամեն օրվա, այլ հատուկ խաղաղ բնակչությանը 4 հարգանի շենքի, 4 թե 5 հարգանի շենքի, ամենամեծ հարվածն ա եղել, 10 հոգի էլ զոհվել են խաղաղ բնակիչ, ամենամեծ հարվածն ա եղել Կիրովաբադին, Գյանջային, հենց հրադադարի օրը, որ հայտարարել են, դրա գիշերը ժամը 2-ին, 10-ի, լույս 11-ի գիշերը, մերոնք հարվածել են, հիմա հարց, արդյոք սա պրովոկացիա չի եղել, որ այդ հրադադարը պրավալ գնա, ում էր ձեռնտու, ասելիքս էսա, ում էր ձեռնտու, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հրադադարը Ռուսաստանի միջնորդությամբ պրավալ գնա, Ղարաբաղցիներին ձեռնտու չէր, Հայաստանին ձեռնտու չէր, Ռուսաստանին ձեռնտու չէր, դա կամ կարար Ադրբեջանին ձեռնտու լիներ, կամ Ռուսաստանի թշնամիներին, ովքեր են Ռուսաստանի թշնամիները, ես չէ դուք, ու հիմա կներեք, են ինչ չեք լսել, հիմա դա ասեմ, ես մի պատմական ակնարկ եմ ուզում անեմ, մի հարց ինձ տանջել է երկար ժամանակ, տարիներ շարունակ, նախ ասեմ, որ երեխա ժամանակվանից հետևել եմ քաղաքականությանը, այդպես ա եղել, հետևել եմ, իմ ընտանիք է, որտեղ ես մեծացել եմ, խիստ քաղաքականացված ա եղել, ծնողներս, բարեկամներս, հորեղբայրներս, միշտ այդ քաղաքական քննարկումներն եղել է, եւ որոշակի տարիքից, երբ որ նորից վերլուծել եմ, բան մի հարց ա ինձ հուզել, Շուշիի գրավման հարցը, իսկ մասնավորապես բանակցությունների պրավալը Իրանի միջնորդությամբ, ուրեմն Շուշիի ազատագրումը կամ գրավումը, ինչպես ուզում եք ասեք, տեղի պլանավորվում է ապրիլ ամսից 92 թվականի, այնուհետև Լևոն Տեր-Պետրոսյանը պլանավորվում է, բայց չի իրականացվել, Լևոն Տեր-Պետրոսյանը մեկնում է Իրան հանդիպելու Ադրբեջանի նախագահի ժամանակավոր պաշտոնակատարին, Իրանի միջնորդությամբ բանակցություններ անելու, որպեսզի պատերազմը 92 թվական պատերազմը նոր է, այսպես թեժ փուլ մտնում, որպեսզի կասեցնեն պատերազմը ընդհանուր հայտարարի կան, դե հələ չգիտեն վերջի ինչա լինելու։ Եվ որոշակի նախնական համաձայնություններից հետո, երբ որ արդեն օդանավակայանում բաժանվում են, թե օդանավակայանում, թե արդեն օդանավայի մեջ, Լևոն Տեր-Պետրոսյանն իմանում է, որ մերոնք Շուշին գրավել են, ազատագրել են։ Այսինքն պայմանավորվածությունների, մարդիկ բանակցում են, որ պատերազմ չլինի, պատերազմը կանգնացնեն, մերոնք մտնում Շուշին գրավում են։ Այստեղ մենք ցնծում ենք, ուրախանում ենք, իհարկե դրա համար հիմքեր ունենք, բայց ինձ մոտ հարց է գալի քաղաքական տեսանկյունից, այ մարդ, այս ինչ սաբոտաժ է, այս ինչ պրովոկացիա է։ Իհարկե չեմ հասկանում, երկար ժամանակ մտածել եմ, որ ռուսներն են բզբզել, երկար ժամանակ մտածել եմ, որ ռուսները խանդի տեսարան են սարքել, չեն ուզեցել, որ Իրանը միջնորդ հանդիսանա, ուզեցել են, որ կոնֆլիկտը շարունակվի, երկար ժամանակ այս կարծիքով ապրել եմ, չեմ իմացել ոնց ա եղել, բայց մտածել եմ, որ ռուսները բզբզել են մերոնց, որ մտեք գրավեք, որ հանգարց Ադրբեջանի և Արցախահայության, Արցախի, Ղարաբաղի, Ադրբեջանի և Հայաստանի միջև հաշտություն, բանակցություն չլինի։ Էսի 92 թվականի պատմություն։ Այս տարի հանդիպում եմ այդ ժամանակների կարևոր դերակատարներից մեկին, ով այդ ժամանակ թե բանակցություններից է տեղյակ եղել, թե կապերից է տեղյակ եղել, եւ այլ, եւ այլ, եւ այլն։ Եվ ինչ եմ իմանում։ Ուրեմն արևմտյան OBSE-ի նախատիպը, հիմա չեմ հիշում ոնց էր անունը, գալիս են Ղարաբաղցիների պահանջին ծանոթանում են եւ այլն։ Ուրեմն ինչա ասում այս մարդը, ով կարամ անունն էլ հնչեցնեմ, բայց դե ինքը կպատմեր էլի, եթե հարմար գտներ։ Հələ որ չեմ հնչեցնի անունը։ Ուրեմն ինչա պատմում այս ականատեսը, որ այդ ժամանակ եղել է հատկապես արևմտյան գործիչների հետ շատ սերտ կապերի մեջ։
Ռուսները ամեն ինչ անում են, այդ ժամանակ դե սովետական միությունը նորափլուզվե, Ռուսաստանը այն վիճակը չունի, որ կարողանա բոլոր հարցերը լուծի, այսպես 92 թվական։ Ուրեմն ռուսները աջակցում են, միջնորդում են, որ Իրանը կարողանա այս հարցին խառնվի, որպես նեյտրալ երկիր, որպես Հայաստանի համար էլ, Ադրբեջանի համար էլ ընդունելի միջնորդ։ Ռուսները շահագրգռված են լինում։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը գնում է հանդիպելու Արևմուտքից այդ OBSE-ի նախատիպը հանդիսացող ներկայացուցիչները կապտվում են ղարաբաղցիների հետ, ասում են մտեք։ Շուշին վերցրեք, իսկ մասնավորապես գիտեք ոնց են ասում են, որ իրանք գալիս են Լեռնային Ղարաբաղ, ուշադիր, գալիս են ամսի 8-ին թե 9-ին, լսեք ոնց են ասել, չեն ասել գնացեք Շուշին գրավեք, ասել են գալիս ենք Լեռնային Ղարաբաղ, 8-ին թե 9-ին թե 10-ին, ասել են վերտալյոտը իջնի Շուշիում, մեր եվրոպացիքի վերտալյոտը իջնի Շուշիում, իրանց կդիմավորեք Շուշիում։ Սրանք ասում են Շուշին մերը չի, մենք ոչ Շուշիում ընդունենք։ Ասա դե ուժեմ հասկացեք ինչ ենք ասում։ Ու ստեղ արևմտյան հստակ ժողովուրդ այս բոլոր հերոսամարտերի եւ այլնի տակ, սա ռազմական կողմն է հարցի, կա քաղաքական եւ աշխարհ քաղաքական կողմ։ Մենք այդ աշխարհ քաղաքական կողմը դպրոցներում չենք սովորում, ջոկատավարական հայրենասիրության դասերին չենք ստանում այդ աշխարհ քաղաքական կարևորությունն ու իմաստը։ Մենք իմանում ենք մենակ հերոսական էջերը, բայց այդ էջերի հետևում կան ուրիշ չգրված կամ գրված գաղտնի պահված էջեր, որոնք քաղաքականությանն ու աշխարհ քաղաքականության են վերաբերում։ Եվ արևմտյան ուժերը պրավալ են տալի Իրանի միջնորդության բանակցությունները Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ադրբեջանի նախագահի ժամանակավոր պաշտոնակատարի միջև կանաչ լույս վառելով Շուշին վերցնելու հարցում։ Մեզ էլ ձեռ էր տալի, Շուշին վերցնում ենք։ Եվ վերջ բանակցություններին, վերջ։ Եվ այնտեղ Լևոն Տեր-Պետրոսյանն է ներողություն խնդրել Իրանից, որտեղ Իրանն է միջնորդել եւ այլն, անց է գնացել է։ Իմ համար այդ հարցը այս տարի Գառնանն է պարզվել։ Ինչ է եղել իրականում։ Ականատեսի բերանից, ով իդեպ ռուսամետ չի։ Որոշ տեղերում նույնիսկ խիստ արևմտամետ։ Լավ, կգա օրը անունը կասեմ։ Դա հիմա էական չի։ Հիմա այս գանջային կիրովափաթին մեր կողմից հարվածելու, որ բախտավինգ, դա լինում է ռուսական միջնորդությամբ հրադադարի պայմանավորվածությունից մի օր չանցած, կեսօր անց։ Հիմա սա ում է ձեռնտու։ Ով է այդ հրամանը տվել։ Արթուր Համբարձումյանը այս հարցերը բարձրացրել է Գյումրիից։ Ով է այդ հրամանը տվել։ Հարգելիներս։ Սա սենց։ Հիմա գանք ամսի Նիկոլ Փաշինյանը սենց հերթով ներկայացնում է։ Հետո ներկայացնում է, որ Մակրոնն է միջնորդել, որ ես այդ հարցը կլուծեմ, բայց զրո, ասմասկի կրակի ինտենսիվությունը նույնիսկ չի պակասել, Նիկոլ Փաշինյանն ասում, Մակրոնի միջնորդությունից հետո, որ ահա հեսա հրադադար, խոստացել է Մակրոնը, ասում է նույնիսկ կրակի ինտենսիվությունը չթուլացավ Մակրոնի միջնորդությունից հետո։ Հետո գալիս է ամսի 19-ը, ավելի ծանր պայմաններով, Պուտինը առաջարկում է հրադադար։ Հիմա, ամսի 19-ի հրադադարում Շուշի պետք է վերադառնային ադրբեջանցիները եւ պետք է առանձին կապով Շուշին կապվեր Ադրբեջանի մնացած տարածքների հետ, որ արդեն գրավել են։ Նիկոլ Փաշինյանը չի համաձայնվում։ Ստեղ կարծեմ, նաև խաղաղապահներ պիտի լինեն Մեղրիում, արդեն Մեղրիի թեման մեյդան է գալիս։ Արդեն Մեղրիի թեման էլ է առաջ գալի։ Նիկոլ Փաշինյանը չի համաձայնվում, բայց չի համաձայնվում Շուշիի համար, որովհետև հետագայում նշում է, որ նոյեմբերի 9-ի համար էլ երկու պայման է եղել, համ Միջանցք կամ անկլավներ։
Երկու պայման ա եղել, ոչ մեկն ընդունել է, իբր թե ոչ մյուսը, բայց մյուսը գիտենք, որ ընդունել է նոյեմբերի 9-ի պայմանագրի 9-րդ կետը։ Այդ երկուսի մեջ պետք է ընտրություններ կամ բանի Իջևանի նոյեմբերյանի անկլավները պետք է տա, իբր թե անկլավները պետք է տա, կամ Միջանցք պետք է տա, երկու տարբերակ ա եղել։ Այս գովազդները ընդհատում են, բայց հիմա հեսա կդրեմ ուշադիր։ Ուրեմն նոյեմբերի 19-ի անվտանգության նիստում, անվտանգության խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի ասում, որ Պուտինը իրան առաջարկներ է արել։ Ոչինչ չի ասում, որ Պուտինը մինչև էտել է իրան առաջարկներ արել։ Ոչինչ չի ասում, որ խաղաղապահները կարան գան, երաշխավորեն SSS հարցերը։ Դրա մասին ոչ մի խոսք։ Հետո կխոսանք դեռ կքննարկենք խաղաղապահների արդյունավետությունը։ Բայց այս մարդիկ ԱԱԾ պետ, Գենշտաբի պետ, Պաշտպանության նախարարը Արման Աբովյանը ընդդիմադիրներից, Լևոն Մարուքյանը ընդդիմադիրներից, Նիկոլ Փաշինյանը, ենթադրում եմ ազգային ժողովի նախագահն է կլինի, Արմեն Սարգսյանը նախագահն է ներկայանում, իդեպ Արմեն Սարգսյանի անձնագրի հետ կապված ինչ կա, դրել եք Սամվել Կարապետյանի անձնագրի հարցն եք բանանում։ Արմեն Կարապետյանի անձնագրից ինչ կա։ Արմեն Սարգսյանն է ներկայանում, Կաթողիկոսն է ներկայանում, պատկերացնում եք, ուստեղ Նիկոլ Փաշինյանը մի հատ չի ասում, որ Պուտինից առաջարկներ եղել են նախկինում ու առաջարկներ կան հիմա, ու դա չի ասում մինչև նոյեմբեր, այսինքն եւս 20 օր, սրա մասին ոչ մի խոսք չի ասում։ Ինքը մենակ խոսացել է, ինքը մենակ գիտի։ Այս միամիտ նախագահներն էլ, հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյանը կար մեջտերը թե չէ, որ Նիկոլին ասում էին, առաջարկում էին, հրապարակվել է դրա մասին բազմիցս։ Առաջարկում էին, ասում էին, գնանք Ռուսաստան, այցելություն խնդրենք։ Նիկոլն ասում էր, ուզում եք գնացեք։ Ասում էր, ինչ ուզում եք գնացեք։ Զանգի Մոսկվա, ասա, այդքան խոսանք, տենանք ինչ է հնարավոր։ Մեր ռազմավարական դաշնակիցն է, մեր ռազմական դաշնակիցն է։ Ինչ կարա անի, այդքան խոսանք, դու մի ասի, Նիկոլը խոսում է, Նիկոլը բանակցում է, մենակ, այն որ ասում մենակ ուտող, մենակ քակող, այդպես մի հատ արտահայտություն կա, ոչ մեկին հաշվետվություն չի ներկայացնում, ոչ մեկին իր քարտերը չի բացում, խի, ում հետ էր խոսում, Աննայի հետ էր խոսում, ում հետ էր քննարկում, թե Մակրոնի հետ էր քննարկում, Եվրամիությունում էլ ով կա, նրանց հետ էր քննարկում, որովհետև եթե դա իմանան այս մարդիկ կլնեն կասեն, հենց հիմա կայնստրա, չկայնստես կձերբակալենք քեզ, արա, կայնստրա պատերազմը, համաձայնվի պահանջներին։ Հեսա ես ցույց կտամ, որ նույնիսկ սեպտեմբերի 30-ին է Օնիկ Կարապետյանը զգուշացրել։ Հեսա դրա մասին ցույց կտամ։ Բայց էսի շատ կարևոր է, որ նույնիսկ Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան չեն իմացել։ Եվ միամիտ Նիկոլին ասում էին, զանգի Մոսկվա մի բան ասա, գնանք մի բան համոզենք, մի հատ տենանք ինչ ենք անում, պատերազմը կանգնացնենք։ Պատերազմ կանգնացնելն էլ որն է, պարտվենք մինիմալ կորուստներով։ Պատերազմ կանգնացնելը դա է։ Եթե Գենշտաբի պետը, Պաշտպանության նախարարը ասում է, վсё, կրված ենք, վերջնականապես կրված ենք։ Պատերազմ կանգնացնելը դա է։ Այդ վերջնականապեսը այնպիսի կետու արվի, սա Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունն է, որ այս քարոզ արշավին մի խոսք չկա։ Ահա թե ինչի է խոսում 2026 թվականի հունվարի 1-ից։ Թոշակ ենք բարձրացրել, էս ենք արել, բայց 8 տարի ինչ է։ Մինչև նոյեմբերի 7-ը չի իմացել, որ Հայաստանի Հանրապետությանը Պուտինի Ռուսաստանի կողմից առաջարկներ կան հրադադարի։ ԱԱԾ-ի պետը չի իմացել, Գենշտաբի պետը չի իմացել։ Ոչ ոք չի իմացել։ Այսինքն ալտերնատիվը որպես լուծում չարյաց փոքրագույն չի ներկայացվել։ Ում է խանգարել Պուտինի միջնորդությունը։ Ում էին խանգարում ռուսական խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում, եթե ոչ Ադրբեջանին եւ Արևմուտքին։ Ում է Ղարաբաղը ամենապրոռուսական ռեգիոններ Անդրկովկասում, ամենապրոռուսական։ Ղարաբաղը ինչ էլ ուզում ասենք, դա ռուսների համար այդ կոնֆլիկտը Ղարաբաղով դա պետք էր։
Դրանով եւ Ադրբեջանի եւ Հայաստանի վրա լծակ էին բանաստում եւ այլ, այդ ամեն ինչը պարզ է, բայց ում է խանգարել Ղարաբաղը ամենաշատը Ադրբեջանին, Թուրքիային, Արևմուտքին, որ ռուս չլինի ինձ, ռուսական խաղաղապատ չլինի, ռուսական միջնորդություն չլինի, Մակրոնի միջնորդությունը լինի, ԱՄՆ միջնորդությունը լինի, իսկ ԱՄՆ միջնորդությունն ու Մակրոնի միջնորդությունը չէր կարա աշխատել, որովհետև նրանք ժամանակ էին շահում, որ Ղարաբաղը վերջնականապես փակվի այդ թեման։ Նրանք ոչ թե Շուշիով կանգ են առել, Շուշիով ռուսներն են արդեն բզբզե, ասել են հերիքա, արա հերիքա։ Թե չէ Ստեփանակերտով բանով սաղ էր գնալու, լրիվ գնալու էր, այն որ հիմա ասում են չկրվակ, թռակ, էսարի, կենարիկ Ղարաբաղցիներին, էդի տենց պդի ըլներ, ու ձգձգել են իշքան ուժ ունեն Ադրբեջան, Թուրքիա, Արևմուտք, Նիկոլ Փաշինյան Հայաստանի կողմից, Նիկոլ Փաշինյան, մի անձնյա, գնալու եք ընտրեք, չէ, սրատակ ստորագրում եք, ով Նիկոլին գնաց ընտրեց սրատակ ստորագրումը, այս քայլերի տակ ստորագրումը, լսեք ու նոյեմբերի 7-ին Ռուսաստանից, FSB-ից, կապնվում են մեր մոտի ԱԱԾ պետի հետ, ասում են ընկեր, խաբար եք թե վաբշե, որ ես մի ամիսա բանակցություններ ա գնում, Պուտինի և Նիկոլի միջև, մի ամիսա փուլ առ փուլ առաջարկներ ա ներկայացվում ու ամեն հաջորդ առաջարկը ավելի ծանր ա, որովհետև ամեն հաջորդ առաջարկի ժամանակ Ալիևը այսքան, հետո չգիտեմ, ինչքան արդեն կողել ա, չի հանում։ Ինչ ա եղել դրանից հետո Նիկոլ Փաշինյանը մի քիչ տես լղոզած իր այդ հաշվետվության մեջ ներկայացնում է։ Երկու բառով ասեմ այդ ընթացքում ինչ ա եղել։ Նիկոլ Փաշինյանի ներկայացրածը սենց բառեր ա օգտագործում, ըստ էության, փաստացի, սենց բառեր ա օգտագործում։ Այսինքն իր կողմից ավելացնում ա մտքեր, որոնք առաջարկի մեջ չեն մտնում։ Իր կողմից օրինակ, որ Շուշին փաստացի դառնում էր Լաչինի Միջանցքը փաստացի ըստ էության փակվում էր, սուտ ասում, Լաչինի Միջանցքի փակվելու արժ չի եղել։ Այսպես ձևով ա ներկայացնում։ Ամսի 19-ին, որ սրանք տենում են, այս արևմուտքից տենում են, որ ռուսները արդեն ակտիվ աշխատում են, ասում են հոպ, Ամերիկան ասում է ես լավ առաջարկ ունեմ։ Վեր են կենում, գնում են Ամերիկա, ամսի 23-ից 25-ը, գնում են Ամերիկա, Ամերիկան, ենքան որ պատերազմը չկանգնի, ռուսական առաջին առաջարկից, են ամսի 10-ի առաջարկից հետո, Մակրոնն ա մտնում ասում է ես լավ առաջարկ ունեմ, ես կբանակցեմ, պրավալա տալի ռուսական պլանը, ամսի 19-ից հետո Ամերիկան ա մտնում ասում է ես ավելի լավ առաջարկ ունեմ Նիկոլին, ու մեզ էլի, մենակ Նիկոլին չէ, ու տանում են Ամերիկա, գնում ա Մնացականյաններ, չէ, Զորաբ Մնացականյանը, եթե չեմ սխալվում, գնում ա Ամերիկա, մինչև 25-ը ընդեղ էլա պրավալ գնում, ոչ մի բան, սուտ, հեքյատ, ենքան որ Թրամպը կանգնի ասի դիմացեք, դուք լավ ժողովուրդ եք, ես գիտեմ, դուք տառապած ժողովուրդ եք, նախընտրական քարոզարշավին, այսքան բան, հետ են գալի ձեռնունային, ու այդ ընթացքը այտենց ժամանակ են սպանը, Նիկոլի միանձնյա գլխավորությամբ, արևմտյան հովանավորությամբ, ռուսը փիսնա, ռուսական միջնորդությունը փիսնա, Ռուսաստանից, Ղարաբաղից հանում են, ռուսական գործոնը ոչնչացնում են, Նիկոլը հետներն է, այսինքն մենք չունենք ազգային շահ, չունենք պետական շահ, մենք այնքան որ Ռուսաստանին հակառակ ենք, ինադարա էլերին, քամակտուր գելերին, այս թեման կարող եք ինքներդ այս հարցազրույցը գտնել, ասեմ, որ 4 տարի առաջ է այս հարցազրույցը արվել, և պատճառը որն է, պատճառն են է, որ այո, սա դավադրություն ա եղել Հայաստանի Հանրապետության ըստ չճշտված լուրերի, ըստ վերլուծության, սա դավադրություն ա եղել, կոնկրետ դավադրություն, որի մեջ
մեծ ներգրավվածություն են ունեցել հենց արևմտյան ուժերը։ Թեև արդարության համար ասեմ, որ Մակրոնից շնորհակալություն է հայտնում Միքայել Համբարձումյանը, որտեղ ջանքեր է կիրառել։ Ես կարծում եմ, որ այդ ջանքերը եղել են ոչ մի բան, ոչ շոշափելի, ոչ միտեղ չտանող, ոչինչ չանող ջանքեր։ Հիմա մի երկու բան էլ ստե, այս ամեն ինչից բացի, սա խոսքը գնում էր հոկտեմբերի 19-ի մասին։ Սեպտեմբերի 30-ին էլ ա անվտանգության խորհրդի նիստ, որտեղ Օնիկ Կարապետյանը ներկայացրել է։ Հիմա ինչ որ ներկայացրել է, ես կմիացնեմ կլսեք Ագնեսա Խամոյանը հարցազրույցում կարդում է Օնիկ Կարապետյանի հրապարակած, ինչը չի հրապարակած չգիտենք, հրապարակած խոսքը։ Հիմա լսեք, սա արդեն դեռ ոչ թե 19-ին, այլ սեպտեմբերի 30-ին, այն ժամանակ, երբ որ հրապարակում էին Ֆիզուլին, Աղդամը հանձնած, Ջեբրայիլը հանձնած բանը, ասա, քարտեզը։ Այս մարդը խոսում այն, ինչը ինքը աչքով տեսել լսել է, ինչ չի տեսել, չի լսել, չի խոսում։ Օնիկ Կարապետյանը պատերազմի 4-րդ օրն ասել է, բրծել է բանակը, մնացածը լինելու է զոհերի, տարածքային կորուստների, սպառազինության կորուստների հաշվին։ Եվ սրանից 7 օր էլ դեռ Նիկոլը Պուտինին չի զանգե, Պուտինը փիսն է։ Սրանից 7 օր շարունակ Նիկոլի հույսը եղել է, որ պատերազմը կկարանան կանգնացնեն այլ գործընկերներ։ Հասկանում եք ինչա կատարվել։ Ես այս 30-ի զեկույցի Օնիկ Կարապետյանի մի քիչ ավելի ընդլայնված տարբերակը գիտեմ, մի քիչ ավելի մանրամասներով։ Տոլավ ինչ ասեմ մի անգամից, մի դրվագ մենակ ասեմ, մի դրվագ։ Սրա մասին չեմ ասում, այս ամսի 30-ի չէ, բանակի վիճակի մասին եմ ասում։ Կարող է սրա համար հետևիցս գան ասեն այս ինֆորմացիան քեզ որտեղից։ Լավ, պատկերացրեք, հիմա ես իրականությունը չեմ պատմում, երազ եմ տեսել, երազս եմ պատմում։ Այս հիմա ես ինչ պատմում եմ, իրականություն չի, իմ կողմից հորինված երազ է։ Հասկացաք, վաղը որ գան ինձ ձերբակալեն, տանեն, հարցաքննեն, ես երազս եմ պատմում։ Ես սենց բան չի եղել, սա իրականություն չի։ Լսեք, երազս եմ պատմում։ Օնիկ Կարապետյանը կորպուսի հրամանատարը, Տավուշի թևում, այդ ճակատում։ Կորպուսի հրամանատար ինքը իրան դիմում, ինքը ՊՆ-ին, գենշտաբի պետին գրում է դիմում, որ ուզում եմ այս զենքը, այսքան բրոնեժիլետ, այսքան կասկա, այսքան այս զենքից, այսքան մինամյոտ, այսքան այս որպես կորպուսի հրամանատար դիմում է գրում, որ այսքան սպառազինություն, գույք եւ այլն է պետք։ Էնպես է դասավորվում, որ կորպուսի հրամանատարից իրան տալիս են գենշտաբի պետ։ Օնիկ Կարապետյանը դառնում է գենշտաբի պետ։ Երազս եմ պատմում։ Երբ որ գենշտաբի պետի պաշտոնը ստանձնում է, այդ նամակը դիմումը հասնում է իրան արդեն։ Իրա գրած կորպուսի հրամանատար ժամանակ գրած նամակը օրերի տարբերությամբ հասնում է իրան։ Ու ինքը արդեն որպես գենշտաբի պետ գիտի, որ դատարկա բանակը։ Բանակը վիճակ չունի, ինքը իր պահանջները չի կարա բավարարի։ Ոչ այդ կասկեն ունի, ոչ այդ մինամյոտն ունի, ոչ այդ բրոնեժիլետն ունի։ Հասկացաք։ Իսկ Նիկոլ Փաշինյանն ասում է տունը ինչ ունեք կասկա բրոնեժիլետ բան։ Ինչքան պետք է կյանքից կդրված լնես, թնայած այդ իմ դիմակն է, այդ թատրոնի դիմակն է, այդ սաղ ընթացքում միջև այսօր նա դեր է խաղում։ Այն որ իրան գժիտեղ է դրել, նա դեր է խաղում։ Այն որ ինքը ժողովրդի հետ խոսում է, նա դեր է խաղում։ Սա շատ լուրջ ու մասշտաբային օպերացիա է։ Շատ լուրջ ու մասշտաբային, որը ունի աշխարհ քաղաքական նշանակություն։ 5000 չէ, եւս 15000 կփռեն այս օպերացիան իրանց ուզածով տանելու համար։ Եվ երբ որ Արթուր Օսիպյանի պես միամիտ տղեն, կամ ինպես միամիտ տղեն, գնում իրան թվում է, թե ինքը կարա վարչապետին հարցեր տա, բան, տեղում կանդալում տանում են, ասում են լսի, դա ոնց որ պատկերացրեք գնացել եք թատրոն, բեմի վրա խաղում են,
Այն մեկը ինչ որ դեր է խաղում, այն մեկը ջուր է ուզում, այն մեկը ասենք հանդիսատեսից բարձրանա բեմ ու փորձի ինքն էլ ինչ որ հարցեր տա։ Ենթադրենք ընդ նստած է մեկը քարոզարշավ է անում։ Ու ինչ որ մեկը բեմ բարձրանա գիտակից, հասուն, տրամաբանված հարցեր տա, որը ոչ սցենարի հետ է բռնում, ոչ հնարավոր այդ բաների այդ մարդուն տեղում բեմից քիչացնենք, ասեն մի խանգարի, հա? Բեմականացում է գնում։ Ոնց որ թատրոնում կդ մարդուն անվտանգության աշխատակիցները կգան կտանեն եւ կշարունակեն բեմականացումը։ Այդ նույնը 18 թվականից մեր երկրի գլխին ու մեր գլխին է տեղի ունենում։ Դա ներկայացում է։ Դա թատրոն է, որը խաղում են։ Եվ դրա համար մենակ Սամվել Կարապետյանի նման միլիարդերները կարան այդ խաղի մեջ մտնեն, իտո մեծ հարցական է։ Այդ խաղի մեջ իրանք կարան բան փոխեն, թե չէ։ Հասկացաք ինչ մասշտաբի, ինչ լրջության խաղ է գնում։ Ու էս որ ժողովրդավարություն բան, ժողովուրդը կորոշի հզորը, ժողովուրդը մենք նախրի ֆունկցիա ունենք ստե հանդիսատես։ Նայի գորա շվծրա քրֆի ինչ ուզում ես արա, բեմ չբարձրանաս։ Խաղի չմասնակցես, չփորձես խաղի ընթացքը փոխել, չփորձես սցենարը տանել այլ ուղղությամբ։ Սցենարը կարան փոխեն միայն նրանք, ովքեր համարժեք ուժ ունեն այդ սցենարը գրողին։ Իսկ այդ սցենարը գրել են այսօրվա սցենարը 18 թվականից Արևմուտքում այդ սցենարը գրված Թուրքիայի ու Ադրբեջանի շահագրգիռ մասնակցությամբ։ Եվ Ռուսաստանն է փոխում իր օգտին, ոչ թե իմ օգտին կամ քո օգտին, իր օգտին։ Մենք ստեղ նայենք, թե ում հետ կարանք շահերի համընկնում ունենանք։ Բայց էս է սցենարը։ Որ ինչի չեմ զոհվել, այ որ այդ ամեն ինչը տենամ, այսօր ու այս վերջի տարիները շարունակ այդ ամեն ինչը ներկայացնեմ։ Ես տենում եմ մարդիկ գալիս են, զենքը սիրուն զենքը իրանց ընդունում են Գորիսում, իրանք գալիս են էլի, ասենք, չգիտեմ, Հայաստան։ Զենքը ընդունում են, ոչ ոքի չեն ասում, խի ես հետ գալի։ Ու ստեղ տարածում են ընդեղ ինչ բարդակ վիճակա, բարդակա։ Էս էին պատմում մարդիկ։ Ասում եմ, ես ածը չկա, բան չկա, այս խուճապային տրամադրությունները, այս պարտվողական էսի արդյոք պլանավորված չի, պլանավորված է, դա փթիության արդյունք չէր, դա այդ պիեսի, այդ բեմականացման կոնկրետ բաժինն էր, հասկանում եք, ընդեղ էլ ստեղից գնացածներին, ընդեղից նահանջած կամ փախածների հետ միտեղ են մի զորամասում են պահում, որտեղ ինֆորմացիայի փոխանակություն ալնում, հետո այս օրը գնացել է, որ կռվի, դե գնա կռվի։ Ամենևին չեմ նրսեմացնում, բոլոր են տղեքի, ավանդը, արունն ու քրդինքը, որ դրել են այս հարցում։ Բայց այդ եղել է իրանց սեփական հոգու, սրտի, հայրենասիրության հաշվին։ Պետական մասշտաբով բոլորովին այլ ուղղությամբ գործողություններ են իրականացվել։ Մի հատ ուրիշ դրվագ, ես էլ դիտեք ներկայացնեմ։ Կանայք են լինում լաբորատորիայից գալիս են, այստեղ մարդ են գտնում, որ պատրաստ է գնա այնտեղ այդ լաբորատոր փորձակնություն անի, որոնց չլինի, որ ջուրը թոնավորված լինի Ստեփանակերտի։ Արսեն Թորոսյանը ասում է չէ։ Գնացեք այդ կնկանոց քթեք ուղարկեք։ Հիմա սա պատերազմի մասնակից երգիր է, սա պատերազմի մեջ մտած իշխանություն է, հա? Գնա այդ կնկան քթի, ուրդից ուզում ես քթի տարեք, չեմ տալի մասնագետ։ Արգելում եմ մասնագետներին գնան։ Վարչապետն էլ լավ ասում է, մի խորացեք։ Ես այդ հարցը կլուծեմ, բայց այդ հարցը միջև վերջ կարային գային թունավորեին ցելի Ստեփանակերտի ջուր ու սաղ Ստեփանակերտը ասենք կոտորվեր, ով էր պատասխան տալու։ Արսեն Թորոսյանը թե Նիկոլ Փաշինյանը։ Մի կռուտիտ կգտնեին։ Ոնց որ հիմա են լիքը կռուտիտներ գտե։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։
Եվ այս իշխանությունը հիմա եկել է ասում է Ղարաբաղցիները խի սենց արեցին, Ղարաբաղցիները խին հենց արեցին։ Հա, օրինակ այդ կանայք խի էին փախել, հա, որտեղ կին էին ընկեր։ Բայց մարդիկ պատրաստ են եղել, գտել են կադրեր, որոնք համաձայն են եղել, գնան այդ գործն անեն։ ԱԱՑ-ի դեմը կարաս այդ դու պատկերացնում ես, ԱԱՑ-ն սարքած են եղել, չուլ։ Դրա համար է րոպեն մեկ ԱԱՑ-ի ղեկավարը փոխվում։ Ով մի քիչ նշանա տալի, դիմադրությունա ցույց տալի, տեղում հեռացնում են։ Այդ ամբողջ պետական գաղտնիքները գլխի մեջ հեռանում է։ Հետո թազա մեկին բերում են։ Էլի այդ պետական գաղտնիքներն իմացավ, որ պահին, որ ուղեղը աշխատում, ասում է սենց չի, նենցա, հեռացնում են։ Ու ամբողջ Ստեփանակերտը թունավորվելու վտանգի առաջ մատը մատներին չեն տալի, որ այդ հարցը լուծեն։ Իբր թե նրանք հոգս էին անում, կյանքեր փրկելու, զորքը շրջապատման մեջ չլի, սուտ են ասում, այ մարդ, սուտ են ասում։ Որ ամբողջ Ստեփանակերտներ կոտորվեր, նրանք ով չէին ասելու։ Հենց դրա համար էլ տենց էին անում։ Հասկանում եք։ Եվ ինչքան բժիշկ, զինվորական, չգիտեմ, ցեխանձնակազմ, ինչքան ընդ է պայքար է կամավորներ, այդ մարդկանց սեփական էնտուզիազմի վրա է եղել։ Հարազատներս։ Սա թոշակների բարձրացում է խոսում, Ծառուկյանի տունը սարքելու եմ ծերանոց։ Դու ցելի Ստեփանակերտի համար անվտանգություն չես փորձել ապահովես։ Հակառակ է ոչ թե չես փորձել։ Մարդիկ ապահովել են, ամեն ինչ արել են, որ տեղափոխեն, իրականացնեն, խնդիրը լուծեն։ Դու արգելել ես խնդիրներ լուծել։ Արգելել եք, դուք պլանավորված արգելել եք խնդիրներ լուծեք։ Հիմա էլ Արսեն Թորոսյանը ազգային ժողովի ամբողջից ասում է Հայաստանը մոնոէթնիկ չպետք է լինի։ Ինչ նկատի ունի։ Նկատի ունի, որ պետք է գան ադրբեջանցիները։ Պետք է գան։ Խոստացել են, պլանը տենց է։ Իսկ ինչի պետք է ադրբեջանցին գա։ Հայաստանը այսօր իշխանափոխություն կլինի ու կարա իրոք հայ ժողովուրդը գիտակցի, զարթնի, կամ զարթնի չէ, լավ, հայ ժողովուրդը չէ։ Հայերի միջի են ազգը, որ պետականորեն կազմակերպված է, կարա հեծնի են նախիրին, որը պետականորեն կազմակերպված չի։ Ու սենց փոփոխությունը լինի, որպեսզի այդ ազգը լրիվ անդամահատեն, լրիվ կաստրացիայի ենթարկեն, այդ եկեղեցու դեմ պայքար բան, այդ սաղ, ինչ են անելու, պետք է կայունացնեն ստեղ Հայաստանի ապիկար, ընկճված, թուլացած վիճակը։ Պիտի այդ վիճակը ամրապնդեն։ Ոնց են այդ ամրապնդելու։ Սահմանագծում է անում, հասնելու է Վարդենիսի կողմեր, ասելու է սահմանագծում չեմ անում, պետք է գան Սևանի արևելյան ափը, ոնց որ սովետի ժամանակ եղել են ադրբեջանական գյուղեր, այդպես պետք է լինեն ադրբեջանական գյուղեր։ Ու Սևանից պետք է օգտվեն նաև ադրբեջանցիները, պետք է կապ ունենան բանի հետ, Ադրբեջանի հետ, էսի մեկ, անկլավներ ես տալու, անկլավները արդեն ասում է, որ անկլավների թեմա կա, թեև ես բանը, ինքն էլ պաշտոնապես ասլա, որ իրավական հիմք չկա անկլավների համար, ընդամենը նկարած է, քարտեզի վրա, հիմա անկլավների թեմա կա, Արծվաշենով է մեզի խապս տալիս, անկլավներում գալու են ապրեն, Այդ անկլավներում կարան զորք բերեն, անկլավները պետք է հաղորդակցվեն բանի հետ, պետք է հաղորդակցվեն, ասենք, Քյարքին պետք է հաղորդակցվի Նախիջևան հետ, պետք է հաղորդակցվի, այդ հաղորդակցության անվտանգություն պետք է ունենան, մեղրիով չեն ուզում Հայաստանի երեստենան, հայի երեստենան, ասում է, պետք է ընդեղ բանա աշխատի ոչ հայ, Նրանք էլ ասում են էլեկտրոնային, ինչ էլեկտրոնային, նա կոնկրետ ասլա հայ չպետք է տենամ, բա էդի միջանցք չի ինչ անգեր, եթե քեզ ասում են հայ չպետք է տենամ, դու էլ համաձայնվում ես, ասում ես լավ հայ չես տենա, ամերիկացի կտենաս, բա միջանցքը պոզով պոչով է լինում, մենք խուսափեցինք միջանցքից, քեզանից լավ միջանցք տվող, ամենաուժեղ միջանցք տվողն ես, Ռուսը ինչ էր ասում, Ռուսը ասում էր հաղորդակցությունը FSB-ն պետք է հսկի, ոնց որ այրոպորտում էին հսկում,
Մնացածը մեր վրա էր։ Ամերիկացին ոչ ճամփեն է քոնը, ոչ սահմանապանն է քոնը, ոչ տամոժնիկն է քոնը։ Սա բաներ են էլեկտրոնային համակարգեր ամերիկյան բաներով, made in USA խփած վրեն։ Բա Միջանցքի ինչա։ Ստե մի քանի բան եմ գրել, դրանց դերամ ինչ եմ ասե, ինչ եմ անցել։ Իդեպ այդ համապարփակ համաձայնությունը հուշագիրը, որ ստորագրել են Ամերիկայի հետ, ըտե կա տենց մի հատ կետ կրոնական ազատությունների մասին եւ այլն։ Ուշադիր, այդ կրոնական ազատություններն էլ մի հատ ուրիշ կետ է։ Ինչի համար, որ էլի այդ ադրբեջանցիները որ պետք է գան, պետք է լինեն կրոնական ազատություններ, այդ նշանակումա պետք է մզկիթներ կառուցեն, դա լինելու է։ Հանգար չկարծեք, թե էսի սթից շուխուռա։ Այս վերջերս մի հատ ոդքասթ էի նայում, այդ Ռուսաստանում ինոագենտ համարվող բաների էլի, գործիչների զրուցում էին, ասում են, երբ որ Մոսկվայում առաջի անգամ բացվեց բանը Դոնբասի տուն, ակումբ, ասում են, տենց մտածում ենք, դե հիմա Ուկրաինայից մի քանի ռուս եկել են Մոսկվայում Դոնբասի բան են սարքել։ Վերջը ինչ դարավ։ Վերջը դառավ, որ այդ ամեն ինչը Ուկրաինայից պոկեցին։ Այսինքն սկզբում միամիտ լիքը մարդիկ կար ասում են, դե չի կարա էլի այդ աստիճան անհեթեթ լինի իրականությունը։ Հենց անհեթեթությունը վկայում է այս հարցում գոնե, հենց անհեթեթության աստիճանը վկայում է։ Մենք կարողացանք 20 թվականից մինչև այսօր մի ահռելի զանգված ժողովրդական հաշտ այն մտքի հետ, որ գլխավոր թշնամին Ռուսաստանն է եւ ոչ թե Թուրքիան։ Օրինակ, ընկալում կա տենց ժողովրդական ընկալում, որ Ղարաբաղը բեռ էր, KGB-ի պրոյեկտ էր, անգամ խելացի մարդիկ տենց կարծիքներ են հայտնում։ Այդ KGB-ի պրոյեկտը, իսկ անկախանալը Հայաստանի KGB-ի պրոյեկտ, չէ՞, ես մի անգամ Արա Ներսիսյանին այդ հարցը տվեցի։ Ասում են, Ղարաբաղը KGB-ի պրոյեկտ էր, իսկ Հայաստանի անկախանալը KGB-ի պրոյեկտ, չէ՞, KGB-ն չէր կազմակերպում, անվտանգություն ապահովում։ Հա՞։ Այնքան KGB-ի պրոյեկտներ են եղել, որ Հայաստանի Հանրապետությանն են ձեռնտու եղել։ Չի լինում տենց, չի լինում շահերի համընկնում։ Լինում անգեր ջան, պատահում է, շահերի համընկնում։ Այդ կրոնական ազատությունների հարցը իմացեք, վաղը մզկիթներ են կառուցելու։ Էդի տենց հալնելու։ Ու չես կարա ասես չէ, որովհետև Ամերիկայից ստորագրել կրոնական ազատություններ։ Ամերիկացիներ կբերի մորմոններին, դե ամերիկանցը ոնց ագենտներ ներդնի, հա, որ ինստիտուցիոնալ քաղաքացիական, բայց ագենտուրա ունենա։ Սենց թե ահագին ունի, բայց մի քանի հատ էլ մորմոնական եկեղեցի կբացի, էլ ավելի շատ այդ ագենտուրան կմեծացնի։ Ինչ պրոբլեմ։ Խի պետք է չանի, որ իր երկրի շահերն են, բա խի պետք է չանի։ Հա, եւ մի հատ sense կարևոր բան։ Ուրեմն գիտեք, որ Սամվել Բաբայանի, չգիտեմ տեղյակ եք թե չէ, բայց Սամվել Բաբայանի հարցազրույց չէ, ձայնագրություն կա, գաղտնալսման նման ձայնագրություն կա, որտեղ նոյեմբերի 6-ին, եթե չեմ սխալվում։ Սամվել Բաբայանն ասում է, որ տանկերը չկան, արտիլերիա չկա, գրադը չկա, էսա մնացե, որ շատ վատ վիճակում է, էլի, բանակը, որ ձև չկա, պետք է մի խոսքով պատերազմը կայնացվի։ Էսի բազմիցս շրջանառել են եւ հրապարակել են։ Բնականաբար Նիկոլ ենք, որովհետեւ էսի Սամվել Բաբայանը Նիկոլենց է ասում, կամ հենց Նիկոլին է ասում։ Այս ձայնագրությունը հրապարակել են։ Սրանով հիմնավորելու համար, որ նոյեմբերի 9-ին 20 թվականի ալտերնատիվ չկար, պետք է Նիկոլը հետի ստորագրեր։ Հիմա ես ստեղից հարց եմ տալի, բա սեպտեմբերի 30-ի Օնիկ Գասպարյանի ձայնագրությունը խի չէիք հրապարակում։ Բա հոկտեմբերի 19-ի անվտանգության նիստի Օնիկ Գասպարյանի, Դավիթ Տոնոյանի ձայնագրությունները խի չէիք հրապարակում։ Այդ նոյեմբերի 6-ին հասկացաք, որ բանը բանից անցել է։ Բա որ բանը բանից այն գլխից անցած էր, բա այդ ձայնագրությունները խի չեք հրապարակում։ Ձեռնտու չի,
պալիտ կլնեք ձեր արևմտյան գործընկերների հետ, որ մեծ հակառուսական պլան եք իրականացրել, փուրը տալով Ղարաբաղն ու Ղարաբաղցուն ծերից ծեր։ Հա? Իսկ կարող է էս էր բազարը, որ ռուսը չեր ճանաչում քո ագրեսիան ջերմուկի վրա։ Կարող է ռուսը ասում է ռազմական դրություն հայտարարի, մտնենք մենք էլ մերը տեղից խլենք։ Իսկ դու տենց է ռազմական դրություն չհայտարարեցիր։ Ես էլ եմ ասում, ռուսը մեզ գցել է, Ռուսաստանը մեզ գցել է, էդի առանձին խոսակցությունը դրա մասին գիտենք։ Բայց հիմա ես ուզում եմ ցույց տամ, որ արևմուտքը մի բան էլ ավելի պիղծավարվե մեր հետ։ Ռուսը տապոր է, ոնց անում է տենց է ցույց է տալի, հեռը կոպալի։ Արևմուտքը փաթեթավորում, դեկորացնում, գրանտները բաժանում, խոսող գլուխներին ոտի հանում։ Նա ձև գիտի, փափուկ ուժի կիրառման, բայց այդ փափուկ ուժով մեր տունն են քանդում։ Գիտեք, չէ, ուլտրազվուկը կարած դնես, քարը տրակցնես, ուլտրազվուկ։ Սարքավորում է, դնում ես քարը փոշի է սարքում։ Երիկամի քարերը գիտեք ոնց են փշրում։ Փորի վրայից դնում է սենց դաչիկը հատուկ քարի ուղությամբ դնում է, քարը փշրում է, դառնում է փոշի, ավազ։ Փափուկ ուժը, տենց բաներ է անում։ Այդ նույն գործողության համար ռուսները պլասկակուպցիով կանեին, էլի սենց։ Հեռը կոպալ ձևով, չագուջով կանեին։ Նրանք ավելի նեժներ են, բայց արդյունքը նույնն է։ Դու ես տնավեր, բնավեր դառնում։ Դու, ես։ Շատ ջերմորեն մեր արևմտամետները ողջունում են Զելենսկու հայրենասեր ելույթը, նախ հյուրընկալումը Երևան եւ այդ իրանց հայրենասեր ելույթը։ Բայց այդ նույն հանդիպմանը Նիկոլը Խիտենց մի հատ հայրենասեր ելույթ չունեցավ։ Հե? Հավաքվել էին արևմտյան ուժերը, բա Նիկոլը Խի մի հատ հայրենասեր ելույթ չունեցավ։ Մեծ դից հայրենասեր ելույթը, այսինքն Զելենսկու համար ադաթ է, գա Երևան, իրա հայրենասեր դիրքորոշումը արտահայտի եվրոպական համայնքի առաջ։ Մեր համար պետք է, հա։ Բաթո մի հատ տենց է, թե թուրքերը վատաշխով կնայեին, Ադրբեջանը վատաշխով կնայեր։ Հա, վատաշխով կնայեր։ Կրկնում եմ, ես մեծ հույս եմ ունեցել, որ այնուամենայնիվ արևմուտքը գոնե կապահովի, որ Զանգեզուրի միջանցք Հայաստանով չանցնի։ Ես այդ հույսը ունեցել եմ, անկեղծ եմ ասում։ Եվ ես հույս եմ ունեցել, որ Նիկոլ Փաշինյանը գոնե այդ իր կոտրած ձեռքով ստորագրած փաստաթղթի 9-րդ կետը կկարողանա հետ շրջի։ Իմ տոլերանտությունը Նիկոլ Փաշինյանի եւ իմ որոշակի սիմպաթիան արևմուտքի նկատմամբ այս կետի վրա է եղել, այսքան կործանումից ու օրհասից հետո։ Ես այնուամենայնիվ մտածել եմ, որ կա ինդիկատոր, որով դեռ արևմուտքը կարա ապացուցի, որ այս ամբողջ պրավալը այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության ճանաչված սահմանների մեջ ինքնիշխան Հայաստան ձևավորելու համար է, որը իրանց մի խոսքով, այդ իրանց համար կարմիր գիծ է։ Բայց երբ Նիկոլ Փաշինյանը արևմուտքի ձեռը բռնած, այդ միջանցքը ստորագրեցին, գրեցին, ջնջեցին ու կյանքի են կոչում, փակվավ արևմուտքի նկատմամբ ցանկացած սիմպաթիա եւ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ ցանկացած տոլերանտություն։ Որովհետեւ եթե կարա ասի Ղարաբաղը ճանաչված չէր, էսեր, էներ, Թուրքիան 80 միլիոն, Ադրբեջանը 10 միլիոն, ՏՌՖ եւ այլն, ռուսերը զենք էին ծախել, էս էին արել, ինչ ասես կարելի ասել։ Բայց այդ մի կետը, որ մեզանից խլեցին Զանգեզուրի միջանցք, այլևս փագա ցանկացած քննարկում իրանց հետ։ Փագա։ Հիմա այդքանով չեն կշտանում։ Զանգեզուրի միջանցքն էլ է քիչ, անկլավ են ուսում։ Անկլավից հետո էլ ուզելու են, որ այդ նահանջելու համար ջերմիկում բերեն մի քանի հատ ադրբեջանական գյուղ վերականգնեն,
ով է իմանում, ոնց էլ չլինի, մի սարի վրա մի հատ օբա ադրբեջանական ելած կլինի։ Այսինքն ադրբեջանական չէ, ազերիների։ Ու անելու են։ Անկլավներն են վերաբնակեցնելու, քայլ առ քայլ, ինչ սահմանադրություն փոխել։ Քայլ առ քայլ, նսեմացնելով, ստորացնելով, պատերազմով վախացնելով անելու են։ Ռուսաստանն էլ թույլ է տվել այնքան, քանի սրանք հույսները դրել են արևմուտքի վրա։ Դրա համար Ռուսաստանը դա բացահայտ չի ասում, բայց պետք է բացահայտ լինի ասի։ Ինչի Ռուսաստանը չէր ուզում Ադրբեջանում խաղաղապահ ունենալ, չէր ուզում։ Եվ որտեղ որ ներկայացնում եք, որ Պուտինը ճանաչել է Ադրբեջանի կազմում Ղարաբաղը, այդ նույն ձայնագրության մեջ ցույց տվեք, որտեղ ասում է, որ ստատուսը դեռ որոշված չի։ Չկա մի հատ տեղ, մի հատ ձայնագրություն, որի մեջ Պուտինը ասի Ղարաբաղը Ադրբեջանի ամբողջականության մեջ է եւ այդ նույն տեղում չասի, որ Ղարաբաղի ստատուսը որոշված չի ու դեռ պետք է որոշվի։ Էդ էլ իմացեք, այդ քարոզչական նյութն էլ այնուամենայնիվ իմացեք։ Ես իմ կարծիքն ունեմ այս ամեն ինչի մասին, որը զգալիորեն էական չափով արտահայտում եմ, բայց ես գիտեմ մի բան։ Գեր հզորների համար, աշխարհի ծանր քաշայինների համար, աշխարհ քաղաքական լիդերների համար խնդիրները լուծելու համար չեն, խնդիրները կառավարելու համար են։ Նրանք խնդիրները կառավարում են եւ տարիներ շարունակ կառավարում ու կառավարում են։ Նրանք խնդիրները չեն լուծում։ Կան խնդիրներ, որոնք առաջանում են եւ արագ լուծում են գտնում, բայց հիմնականում նրանք խնդիրների վրա տարբեր բևեռներ պայքարում, կոնֆլիկտում, բանակցում, մանևրում, խնդիրները կառավարելու համար են նրանց համար, լուծելու համար չեն։ Մերպես միամիտներին է թվում ու ինձպես, թե խնդիրները լուծելու համար են, լուծենք այս խնդիրը առաջացնենք Հայաստանի Հանրապետությունում եւ Անդրկովկասում եւ ընդհանրապես այս մեր տարածաշրջանում, հայկական լեռնաշխարհի տարածաշրջանում պատմության ընթացքում գրեթե չեն եղել լուծված խնդիրներ։ Մերձավոր արևելքը գրեթե չի ունեցել լուծված խնդիր։ Մերձավոր արևելքը, հայկական լեռնաշխարհը, սա աշխարհի վրա մի կետ է, որտեղ խնդիրները կառավարվում են եւ ոչ թե լուծվում։ Իսրայելը այս դասը շատ շուտ սերտել է եւ ոչ էլ ձգտում է վերջնականապես որևէ խնդիր լուծել։ Նա անverջ պատրաստ է խնդիրների մեջ թաթախված ապրելու եւ դրա վրա հզոր ու երջանիկ պետություն կերտելու։ Նա հաշտվել է այդ մտքի հետ։ Պետություն ունենալը հարգելիներս, դա ամբիցիա է, դա նկրտում է, դա հավակնություն է, հավակնոտություն է։ Եթե ազգը չունի այդ հավակնոտությունը, ազգը իրավունք չունի պետություն ունենալ։ Իրավունք չունի ուղակի։ Եվ խաղաղության դարաշրջան էսենց իբը վсё հարցերը լուծված են, հեսա սահմանները կբացեն, հեսա սենց փագեք թեման, ուրեմն դուք ազգ չեք, դուք իրավունք չունեք պետություն ունենաք։ Դուք պիտի պատրաստ լինեք անverջ պետությունների հետ հարաբերվել, մրցակցել, բանակցել, մանևրել, վիճել, հաշտվել, հրադադար կնքել, նորից պատերազմի մեջ մտնել, սա է պատմությունը։ Վերցրեք նայեք պատմությունը, այ մարդ։ Վերցրեք նայեք, Թուրքիայի ինչն է պակաս։ Ինչն է պակաս Թուրքիայի։ Ադրբեջանում բզբզում, Միջին Ասիա բզբզում, Սիրիայում բզբզում, գնում բանը, ասա, Աֆրիկայի հյուսիսում բզբզում, ուր դե ասես բզբզում այ մարդ։ Ուր դե ասես։ Ինչն է պակաս։ Կիպրոսում բզբզում, ինչն է պակաս։ Անա երգիրը այ ընկեր, նա պետական, ինստիտուցիոնալ մշակույթ, սովորություն ու գիտակցություն ունեցող երգիրը։ Դրա համար էլ տենց է ապրում։ Պրիգլուչենիա մանգալի։ Հակառակ դեպքում պրիգլուչենին իրան կգտնի, ման կգա ու կգտնի։ Դրա համար միջև պրիգլուչենին իրան ման կգա ու կգտնի, ինքն է մանգալի ու գտնում այդ պրիգլուչենին։ Հայ ազգ, ձեր ցավը տանեմ։ Մենք պիտի այդ պրիգլուչենին ման գանք։ Գտնենք, թաթախվենք, ուրիշ ձև չկա։ Այսպիսով ամփոփեմ։
8 օր մնաց ընտրություններին, 8 օր էլ չի մնացել։ Եթե դուք Նիկոլ Փաշինյանն եք ընտրում, ստորագրում եք այս ամենի տակ եւ այն ամենի տակ, որ դեռ գալու է։ Գնացեք ու ընտրեք ում ուզում եք։ Մեկն ու մեկին ընտրեք, տանը մի մնացեք, գնացեք ու ընտրեք։ Եթե բոլորին դեմ եք, գնացեք ու ընտրեք բոլորին դեմ։ Գնացեք ում ուզում եք ընտրեք, բայց մի մնացեք տանը։ Եվ որտեղ ռուսամետ, արևմտամետ խաղերը կտակ, իմացեք մի բան է մեզ պետք, լինել անկախական, լինել մեր երկրում, մեր տարածքներում գերիշխան, արտաքին հարաբերություններում ինքնիշխան։ Սուվերեն բառը այս երկու իմաստը միաժամանակ իր մեջ ունի։ Սուվերեն թարգմանվում է եւ գերիշխան, եւ ինքնիշխան։ Նիկոլ Փաշինյանը ավանտյուրիստ է։ Մեծ պլանի մի փոքրիկ մասնիկ, որին պետք է քանդել, ապա մոնտաժել եւ ուղարկել արդարադատության ինստիտուտների ձեռքը իր բաժին արդարադատությունը ստանալու։ Այսքան բան։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բարի գիշեր։ Իշխանափոխություն հնարավոր է։